Տարածքը, որտեղ ոչինչ չկար VivaMTS-ի եւ այլի բնության մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի շարունակող գործընկերության շնորհիվ վերածվել է կենսաբազմազանության ապաստարանի։ Գործընկերների իրականացրած ծրագիրը եւ հետեւողական աշխատանքը էկոհամակարգի պահպանման հարցում զգալի հաջողություններ է գրանցել։ Կազմակերպությունների ղեկավարները հերթական շրջայցով պատտվել են Կովկասյան կենսաբազմազանության ապաստարանում, որը մասնավոր պահպանվող առաջին տարածքն է հարավային Կովկասում։ Որևէ ծրագրում կրթական բաղադրիչի առկայությունը երաշխավորում է երկարաժամկետ հաջողություն։ Վաղվա սերունդը պետք է հնարավոր խնդիրների լուծմանը պատրաստ լինի ոչ թե դրանց աղճակատվելուց հետո, այլ միշտ։ Երկրի էկոհամակարգի պահպանումը պետք է լինի յուրաքանչյուրի գիտակցված ընտրությունը։ Ի վերջո, եթե մենք խոսում ենք առողջ ապրելակերպի մասին, ջանքեր պետք է գործադրենք այդ միջավայրի ձևավորման համար։ VivaMTS-ն այդ արժեհամակարգի կրողն է իր աշխատակիցների և բաժանորդների գիտակցված ընտրության և նվիրման շնորհիվ։ Շրջայցի հաջորդ կետը տարածքում ստեղծված ջերմատունն է, որտեղ անտառավերականգնման նպատակով աճեցվում են բնիկ ծառատեսակներ։ Սա ևս մեկ ծառատուն է, որը ոչ միայն հաջողված գործընկերության շարունակության խորհրդանիշն է, այլև էկոկրթական ծրագրի կարևոր բաղադրիչ։ VivaMTS-ի աջակցությամբ տարիներ շարունակ իրականացվել են ծառատուն կետ, ստեղծվել էկոկրթական ակումբներ։ Ինձ համար բավականին հետաքրքիր գործընթաց է և մենք աջակցում ենք մեր երկրի գյուղատնտեսության զարգացմանը։ Ու շատ հետաքրքիր է, երբ մենք հենց այս տարիքում էլ կարողանում ենք օգնել մեր բնությանը։ Մենք դպրոցում էլ ենք ունենում շատ օրեր, որ ծառատունք ենք անում, բայց այսքան մեծ մասշտաբներով դեռ չի եղել։ Կենսաբազմազանության ապաստարանում առանձնահատուկ նշանակություն ունի վայրի կենդանիների փրկարարական կենտրոնը։ Հենց այստեղ հիմնադրամի ջանքերով անազատության դաժան պայմաններից փրկված արջերը վերականգնվում են և հարմարեցվում, որ ազատ արձակվեն վայրի բնություն։ Ոչ մի ուրիշ բնագավառում և աշխատանքում երբեք այդքան հետադարձ ճիշտ էներգիա և շնորհակալական տպավորություն չես ունենում, որքան որ բնությունից։ Մենք շուտով նշելու ենք մեր հիմնադրամի 20-ամյակը և առավել քան կարևորում եմ այժմ արդեն VivaMTS-ի ներկայությունը մեր հիմնադրամի կողքին։ Հենց առաջիկ հայլերից երբեք անք էստեղ, ոչինչ չկար էս ծառերի փոխարեն, ուղղակի ամայի տարածք էր, տարեկան ավելի քան 20,000 ծառ է էստեղ աճեցվում, և սա շնորհիվ մի կազմակերպության, ով հավատաց։ Գործընկեր կազմակերպության ղեկավարները հետևել են էկոակումբի դասընթացներից մեկին, ինչպես նաև տարածքում տեղադրված թակարդ տեսախցիկների աշխատանքին։ Թակարդ տեսախցիկները Հայաստանի բնաշխարհի և կենդանական աշխարհի պահպանման գործում կարևոր արդյունք արձանագրել են դեռ 2013 թվականին։ Ֆիքսել էին հայտնի Եռոտանի հովազին, իսկ ավելի ուշ վերջերս Նովա անունով հովազին։ Զարուհի Սահակյան, Տարոն Ղանդիլյան, Երկիրն Այսօր, Արարատ։